Բարև ձեզ, հարցս արհեստական բանականությանն է վերաբերվում։ Տեսեք, այդ արհեստական բանականության հարցը Նիկոլենք դարձրել են ոնց որ իրանց մենաշնորհը, բայց մենք որպես նոր դարաշրջան գնացող ուժեղ Հայաստան, մենք պետք է այդ զենքը, որը 21-րդ դարի երկրորդ կեսի զենքն առնելու, դա պետք է մեր ձեռքում լինի, որպես ինդուստրիա եւ ոչ թե որպես յուզեր օգտագործող։ Ես պատասխանում Ուզենամ, որ դուք դրա մասին ասեք։ Ես հասկանում եմ, որ դա պետք է լինի մեր երկրի զարգացման ապագան։ Առաջ երթին ուզում եմ ձեզ ասեմ, որ մի հավատացեք, թե ինչ որ մեկը գալիս է Հայաստան, մեկը 500 միլիոն, մեկը 9 միլիարդ, մեկը 5 միլիարդ, 8 տարի այս մարդիկ եղել են իշխանության։ 8 տարվա ընթացքում մի հատ հավի բուն չեն սարքել։ Սա իրենց մասով։ Ինչ վերաբերվում է արհեստական բանականությանը, ես ավելին ասեմ, մենք հատուկ գոտի ենք ստեղծելու, հատուկ համալսարաններ ենք ստեղծելու, ամենալավ կադրերն ենք պատրաստելու ոչ միայն արհեստական բանականության, այլ ամբողջ թվային տեխնոլոգիաների զարգացման համար։ Դրանքից կառուցվելու են ու կազմակերպվելու են ձեռնարկություններ։ Դա մենք իրոք գիտենք ոնց ենք անելու, գիտենք ում հետ ենք անելու, դրա համար դուք կարող եք չկասկածել, դա մեր 300,000 աշխատատեղերի ստեղծման գլխավոր բազաներից մեկն է լինելու, քանի որ մենք ունենք իրոք շատ ուժեղ երիտասարդություն, գիտակից երիտասարդություն, ու քանի որ դա շատ բարձր վարձատրվող աշխատանք է, մենք ամեն ինչ անելու ենք, որ գնանք բարձր վարձատրվող աշխատատեղեր ստեղծելու ուղղությամբ։ Մենք իրավունք չունենք լինենք թույլ, ոնց որ հիմա ենք, եւ իրավունք չունենք լինենք աղքատ, ոնց որ հիմա ենք։ Դրա համար դա մեր գլխավոր ուղղություններից մեկն է լինելու եւ դուք 5 տարի հետո նորից կհիշեք ձեր հարցը։ Տեսեք, միգուցե էլեկտորալ իմաստով այդ բարձր տեխնոլոգիաների, բիոինժեներիայի, արհեստական բանականության հետ կապված մարդիկ քիչ են, բայց մեկը դրանք այն մարդիկ են, այն գրագետ մարդիկ են, որոնց կարծիքի է։ Բայց դուք ասիք մենք ունենք, կոնկրետ մենք ունենք։ Մենք ունենք, թիմում ունենք, երկրում էլ ունենք, երկրում էլ ունենք։ Ես ասեմ, բոլոր բնակավարներում, թե անվտանգության, թե տնտեսության, թե արհեստական բանականության, մեր մոտեցումները լինելու են բոլորովին այլ։ Մենք հույսներս չենք դնելու միայն մեր վրա, մեր Հայաստանի հայկական պոտենցիալի վրա, մենք հույսներս դնելու ենք մեր սփյուռքի պոտենցիալի վրա, մենք հույսներս դնելու ենք միջազգային արդեն հաջողված խոշոր կառույցների վրա։ Բոլոր բնակավարներում մենք ունենալու ենք լուրջ խորհրդատվական կազմակերպություններ, ովքեր մեզ օգնելու են մեր երկիրը շատ արագ այս աղքատ վիճակից հանել, որովհետև ես հասկանում եմ, որ Հայաստանը փոքր շուկա է, փոքր դաշտով, ինչ կանել աշխարհի ամենազարգացած գիտելիքներով մարդը լինի, այստեղ ոչինչ չկա, փորձը չկա, մեզ պետք է օգնություն այս հարցերում, դա մենք արել ենք մեր կյանքում, ես ամբողջ բիզնեսը կառուցելիս միշտ դա արել եմ միջազգային ստանդարտներին համապատասխան։